Ողջույն հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եթերում եւ բնականաբար խոսելու եւ լուսաբանելու եմ սպորտը։ Եվ այսօրվա իմ հյուրը ուժային երամարտի Հայաստանի 6-ակի չեմպիոն, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ Արթուր Առաքելյանն է։ Շնորհակալ եմ պարոն Առաքելյան հյուրս լինելու համար։ Գիտեմ, որ դուք հիմա մարզումների մեջ եք եւ բավականին զբաղված եք, բայց այնուհանդերձ ժամանակ գտաք եւ հյուրընկալեցիք ինձ։ Բարև ձեզ, Նանա ջան։ Շնորհակալ եմ հրավերի համար, ուշադրության համար։ Մեծ սիրով ես կարծում եմ, պարոն Առաքելյան, որ սպորտը այնուհանդերձ որքան էլ դժվար լինի մեր այսօրվա ժամանակը, մեր դիրքերում տղաներն են, բոլորս լարված ենք, այո, ինչ որ Արցախում ենք, մենք հիմա լարված վիճակներ գրանցում արդեն ամսից ավել է, բայց այնուհանդերձ մենք պիտի կատարենք մեր աշխատանքը եւ մեր չեմպիոնների դեմս նաեւ ձեզ հաղթանակներով ուրախանանք եւ ցույց տանք աշխարհին, որ հայը անկոտրում տեսակ է եւ մշտապես պատրաստ է պայքարի դուրս գալ։ Սկսենք նրանից, թե որ տարիքից դուք սկսեցիք ձեր մարզումները եւ ինչու հենց ուժային երամարտ։ Ճիշտ ասած, ես սպորտով սկսել եմ զբաղվել 6 տարեկան հասակից, 1992 թվականից։ Սկզբում 6 տարեկանում կարատե եմ հաճախել։ 2003 թվականին, երբ որ ընդունվեցի ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտ, 2003 թվականից սկսեցի զբաղվել բասկամարտով։ Այո։ Կարատեից եւ բասկամարտից Հայաստանի մրցանակակիրը։ Ահա։ Երամարտ ուժային սպորտաձևով սկսել եմ զբաղվել 2016 թվականից։ Ինչու այ սերը դեպի այդ սպորտաձևը, որը իդեպ օլիմպիական չէ համարվում, այո, ինչով էր հետաքրքրությունը պայմանավորված։ Դե նախորդ իմ մարզաձևերն էլ բասկամարտն էլ եւ կարատեն էլ օլիմպիական ձև չէր, բայց ուժային երամարտում խթան հանդիսացավ իմ ընկերս, մանկական քավորս հիմա արդեն։ Այո։ Հա, ու երամարտային մարզաձևն է, որ դու ինքդ քեզ հետ ես մրցում, դու եւ ծանրաձողը։ Ես մի քիչ շատ բարի եմ, այսպես ասած, կարատեի ու բասկամարտու բավարարվեցի Հայաստանի մրցանակակիր լինելով։ Շատ լավ, շատ լավ։ Դուք նաև աշխարհի չեմպիոն եք, Հայաստանի 6-ակի չեմպիոն եք, այո, եւ պարզ է եւ հասկանալի է, որ այդ ամենը ձեզ շատ դժվարությամբ է տրվել։ Բազում մարզումներ, ժամանակ անընդհատ մարզադահլիճում անցկացնելը։ Խոսենք մի քիչ այդ մասին, որովհետեւ մեր հեռուստադիտողները, ովքեր ձեզ դիտում են այժմ, ցանկություն են ունենում, գուցե ցանկություն առաջանա ձեր խոսքից հետո շարունակել ձեր սպորտը, մարզվել ձեր սպորտաձևով։ Երամարտային ուժային ձևնա 3 վարժություն՝ կքանի, սպարկած սեղմում եւ բոկում վարժություններ, որը ցանկացած սպորտսմեն ֆիտնես զալում օգտագործում է 3 վարժությունը։ Դա հանդիսանում է բազմի վարժություններ։ Բոլոր մարզիկներն էլ օգտագործում են այդ 3 վարժությունը, այսպես ասած, ընդհանուր ֆիզիկական պատրաստվածության համար, ՕՖՊ-ի համար։ Դա ֆիզիկականի հիմքն է։ Երամարտով սկսել եմ զբաղվել 2016 թվականից։ Արդեն ես ֆիզիկական հիմք ունեի այն ժամանակ եւ փառք Աստծո, ծնողներիս գենետիկաս էլ լավ է, աշխատասիրությունս էլ, դրա համար շնորհակալ եմ ծնողներիս։ Իհարկե։ Եվ 2017 թվականին առաջ անգամ մասնակցեցի Հայաստանի առաջնությանը, միջև 80 քաշային կարգում եւ դարձա Հայաստանի հաղթող։ Այո։ Հայաստանի այնուհետ աշխարհի չեմպիոն։ Ես ներկայացնում եմ ՎԲԱ ֆեդերացիան, մեր ֆեդերացիայի նախագահն է պարոն Գագիկ Սարոյանը։ Այո։ Ֆեդերացիան հիմնվել է 1988 թվականի աղետալի երկրաշարժից հետո։ Հետո։ Հա։ Մեր պարոն Սարոյանը ինքը ծնունդով Սպիտակ քաղաքից է։ 90-ականների սկզբից հիմնել է ուժային երամարտի ֆեդերացիան։ Այո։ Որտեղ է գտնվում ֆեդերացիան։ Ֆեդերացիան ինքը գտնվում է Երևանում, ընդհանուր բոլոր մարզերում մենք ունենք մասնակցություններ։ Այ հարցս ինչի համար է, պարոն Առաքելյան, որովհետև մեր մարզային մարզում ապրող երեխաները, պատանիները կարողան ցանկություն ունենալ մարզվելու, հետևաբար մենք մեր ծրագրով նաև ուղղություն ցույց տանք, թե որտեղ պետք է դիմեն, ինչպես պետք է, ուր պետք է գնան։ Մեր ֆեդերացիայով
80% գրեթե մարզիկները մարզերից են։ Երևանից շատ քիչ են մարզիկներ։ Պարոն Սարոյանը այդ հարցում մեծ ուշադրություն է դարձնում մարզերի երեխաների ներգրավելու։ Ուրախալի փաստ է, ուրախալի փաստ է, որովհետև ես ողջունում եմ ցանկացած այն քայլը, որը մեր սերնդի համար, մեր սերնդին տանում է դեպի սպորտ։ Մենք հիմա ունենք գերխնդիր, նստակյաց կյանք, խաղեր անգամ բակային չեն, նստակյաց են, հեռախոսով են եւ այլն եւ եւս մեկ անգամ չեմ զլանա ասելու, որ մենք պատերազմող երկիր ենք եւ մենք մշտապես պատերազմի մեջ ենք, մինչ օրս էլ, եւ մեզ հարկավոր են մարզված կոփված նաեւ աղջիկներ, այո, նաեւ աղջիկներ։ Մի քիչ դժվար է խոսել ձեր սպորտաձևի մասին, որպես աղջիկները, կարծում եմ կա, հա, իդեպ աղջիկներ։ Մեր սպորտաձևում էլ կան աղջիկներ, այս վերջի մրցումներին անցած տարվա նոյեմբեր ամսվա, որը կայացել էր Լեհաստանում, Շետլեց քաղաքում, մենք ունենք 4 աղջիկ մասնակից։ Բոլորն էլ հասան մեծ հաջողություններ։ Արդյունքներ, այո, ինչ լավ է, հրաշալի է, հրաշալի է։ Խոսենք աշխարհի ձեր չեմպիոնի այդ ինչպես ստացվեց, որ թվականներ։ Աշխարհի չեմպիոն դարձել եմ 2019 թվականին երկամարտից։ Երկամարտ դա նշանակում է երկու ձևից՝ տոյի սպարկած սեղմում եւ պոկում վարժությունից։ Այո։ 2019 թվականին երրամարտից 3 վարժությունից գրավեցի 3-րդ տեղը, իսկ երկամարտից գրավեցի առաջին նվաճեցի։ Այո։ Այո, շատ բարի։ Ամատոր վարկանիշում։ Ահա, այդպես։ Մեր մոտ 2 կատեգորիա կա, 2 վարկանիշ կա, ամատոր եւ պրոֆեսիոնալ։ Ձերը ամատորն է։ Հիմա ամատորն է։ Եթե չեմ սխալվում, ես հյուր եմ ունեցել։ Եվ բաց առաջնությունում, այնտեղ կա տարիքային մեծահասակներ, ես բաց առաջնությունում։ Բոլոր տարիքային մարզիկները կարող են իմ հետ մրցել, իմ քաշային կատեգորիա։ Այո, այդպեսի կանոն կա, շատ լավ, ես չգիտեի։ Գիտեմ, որ անցյալ տարի, այսինքն 2022 թվականին դուք Հայաստանի առաջնության եք միայն մասնակցել, ինչով էր պայմանավորված։ Երկու ֆեդերացիայով մասնակցել եմ Հայաստանի առաջնությանը, մեր ՎՊԱ ֆեդերացիայով դարձել եմ չեմպիոն, միջև 110 քաշային կարգում, իմ անձնական քաշը եղել է 103 կիլոգրամ։ Եվ նոյեմբերին մասնակցեցի IPF ֆեդերացիայով, որտեղ ամատոր եւ պրոֆեսիոնալ խառն էին, էլի։ Այո, այո։ Փորձեցի ուժերս ուրիշ քաշային կարգում եւ պրոֆեսիոնալների հետ եւ զբաղեցրեցի 3-րդ տեղը, պատվավոր տեղը։ Այ հիմա մենք տեսնում ենք, մեր հեռուստադիտողները եւս տեսնում են ձեր մրցանակները, պատվոգրերը, նաեւ նշանը, որպես սպորտի վարպետ, այո, պատմեք մի քիչ։ Միջազգային սպորտի վարպետը ստացել եմ անցած տարի։ Մեր մարզաձևը նենց է, կարող է 2-3 անգամ աշխարհի հաղթող դառնալ, բայց չկարողanak այդ սանդղակը լրացնել։ Ես 90 քաշում արել եմ 250 կիլոգրամ պոկում վարժություն, 90 քաշային կարգում ամատորի մեջ, 90 քաշային կարգում 240 կիլոգրամը արդեն միջազգային սպորտի վարպետը։ Այո։ Ես 10 կիլոգրամով գերազանցել եմ միջան։ Իսկ վերջի միջազգային այս երկու դիպլոմը, այո, 2021 թվի կայացած Եվրոպայի առաջնության մեդալները եւ դիպլոմներն է, մասնակցել եմ երկամարտում միջև 100 կիլոգրամ քաշային կարգում, մեջքի հատվածում վնասվածք ունեի, դրա համար երրամարտ չմասնակցեցի, այսինքն կքանիստ վարժությունը չարեցի, մասնակցեցի երկամարտով պարկած սեղմում եւ պոկում վարժությունով, որտեղ երկուսի արդյունքով գրանցեցի 395 կիլոգրամ արդյունք։ Այո, այո։ Եվ այդ տարին հրճակվեցի համ Եվրոպայի չեմպիոն, համ էլ բացարձակ հաղթող երկամարտի մեջ։ Շատ բարի, իհարկե ես պատկերացնում եմ, թե ինչպիսի կամքի ուժ պետք է դրսևորեք ունենալով վնասվածք մեջքի հատվածում, այնուհանդերձ թեկուզ այդ վարժությունից հրաժարվելու միևնույն է, ինչքան ուժ կամքի ուժ պետք է ունենա մարդ, որ կարողանա հաղթահարել եւ արդյունք ցուցաբերել։
Այդ իսկ պատճառով իմ օգում վարժության ժամանակ իմ լավագույն արդյունքից 20 կիլոգրամ քիչ արեցի վնասվածքի պատճառով։ Այո։ Տեսեք, պարոն Առաքելյան, ես նաև գիտեմ, որ դուք դպրոցի փոխտնօրեն եք։ Ինչպիսի դպրոց է, սաներն ովքեր են, ինչ եք ուսանում, խոսենք այդ մասին։ Մեր դպրոցը ճարտարապետաշինարարական համալսարանի Մանուկ Աբեղյանի անվան ավագ դպրոցն է։ Ես դպրոցում աշխատում եմ որպես մկագրծով փոխտնօրեն և ֆիզկուլտուրայի ուսուցիչ, այսինքն մասնագիտացված կրթական աջակցությունների գծով տնօրենի տեղակալ և ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Այո։ Ավագ դպրոցը ունենք 860 աշակերտ։ Այ խոսենք աշակերտների սպորտային պատրաստվածության մասին։ Ինչպիսի գնահատական կտակ դուք։ Իմ հիմնական դերը հենց այդ է, որ աշակերտների հետ սպորտով զբաղվեմ և կոփեմ, իրանց համար օրինակ ծառայեմ, որ շատերը մարզվեն ու դառնան մեր ազգին պիտանի ամուր զինվորներ։ Հրաշալի։ Միշտ մեր ֆեդերացիայի նախագահ պարոն Սարոյանը կապը պահում է բանակի հետ։ Մենք շատ եռամարտիկներ ունենք այս պահին ծառայողներ։ Նույնիսկ ցավով նշեմ, որ 2020 թվականի պատերազմին մեր տղաներից նահատակվեցին։ Փառքու պատիվ մեր տղաներին և անփորձանք ծառայություն ամեն ինչից անկախ մեր տղաները, թե որտեղ են, թե ինչով են զբաղվել և ինչով պիտի զբաղվեն, բարի խաղաղ վերադարձ։ Բոլորին շնորհակալություն, փառքու պատիվ։ Այո, փառքու պատիվ։ Ուզում եմ խոսենք այն մրցանակի մասին, որը դուք նվիրել եք ձեր ընկերոջը, ով այժմ ձեր կնքահայրն է հանդիսանում։ Ինչու որոշեցիք։ Չէ՞ որ մրցանակը դա մարդու համար այն ամենաառավելագույնն է, ինչ տրվում է կյանքում, կամ առավելագույններից է, ինչ տրվում է կյանքում։ Էլի իմ 20 տարվա ընկերը, սա ուսանող ժամանակվանից ընկերություն ենք անում, ինքը բոլորիս հայտնի Խորեն Աբրահամյանի թորնիկն է, Խորեն Աբրահամյանը 2019 թվականին, երբ որ դարձա աշխարհի չեմպիոն, իմ ցանկությունները այդ մեդալս ու դիպլոմս նվիրեց իրան, դրա համար այս պահին ըստեղ չի այդ դիպլոմն ու մեդալը։ Այ խոսեցինք մենք բանակից, խոսեցինք մեր տղաներից, հա, իսկ դուք ծառայել եք։ Հա, ես ծառայել եմ ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտը ավարտելուց հետո, փրկարար բաժինն եմ ավարտել ես, Մարչա մանկավարժական ֆակուլտետի փրկարարական գործ բաժինը 2007 թվականի հունիսի 21-ին։ Զորացրվել եմ մեր հայկական բանակ Հոկտեմբերյանի ուսումնական կենտրոն, եղել եմ ՀՄՄ-ի նշանառու օպերատոր, ԲՄՊ-ի նավոճիկ։ Այնուհետև 2007 թվականի հոկտեմբեր ամսին տեղափոխվել ենք Կուբատլու, որտեղ շարունակել եմ հետագա ծառայությունս։ Ծառայության ընթացքում երկու անգամ դարձել եմ բասկամարտից, համաբանակային բացարձակ հաղթող, աջ և ձախ ձեռքերով։ Հրաշալի, հրաշալի, հրաշալի։ Արժանացել եմ Քաջարի կրծքանշան, Քաջարի մարտիկ, բանակի գերազանցիկ և լավագույն զինվոր մարզիկ կրծքանշաններին։ Խրախուսվել եմ հրամանատարության կողմից, կրակելու նույնիսկ մարտական առաջադրանքներ կատարելու կապակցությամբ ու հարցակուրդ եմ ստացել։ Պարոն Առաքելյան, բացարձակ, գիտեք, ես ինչ կասեմ ձեզ, դուք մի տեսակ եք, մի անվորդություն եք, որ ձեզ դիտող հիմա մեր պատահիները պիտի օրինակ վերցնեն ձեզանից, և ծառայության առումով, և աշխատասիրության առումով, և հաղթանակներին ձգտելու առումով։ Ես շատ կցանկանամ, որպեսզի դուք ոչ միայն ուսուցանեք դպրոցում, որ այդ հաստատությունում, այո, այլ նաև դուք ունենաք նաև ձեր դպրոցը, թե հոգեբանական առումով, թե ֆիզիկական առումով, արդյոք կան նման ծրագրեր։ Ես դեռ 14-15 տարեկան հասակում կարատեի, երբ որ զբաղվում էի կարատեով, այդ ժամանակ սենպայություն եմ արել, սենսեյի տեղակալ եմ, միշտ սիրել եմ, իմ փորձը փոխանցեմ ընկերներիս, աշակերտներիս։ Եվ միջև դպրոց ընդունվելը աշխատել եմ անհատական մարզիչ 2 տարի։ Այ հենց սա էի ասում, գիտեք, պարոն Առաքելյան, որ
ձեր նման տղաները, ձեր նման սպորտսմենները, մարզիկները մշտապես պետք է աշխատեն սերունդի հետ։ Օրինակ ծառայեն խոսքով, պահվածքով, համառությամբ, հայրենասիրությամբ, այդ ձեր բանակի փաստը ևս խոսում է ձեր տեսակի մասին, այո։ Ես հույս ունեմ, որ իսկապես մենք դեռ երկար առիթ կունենանք շփվելու եւ աշխատելու։ Որպես վերջաբան, ինչ կցանկանայիք ավելացնել ձեր մոտակա ծրագրերը, ինչպիսին են լինելու, ինչ ծրագրեր ունեք, ներկայացրեք, խնդրեմ։ Մոտակա ծրագրերը պատրաստում ենք մայիս ամսին, հիմնականում մեր մրցումները Եվրոպայի առաջնությունը տեղի ունենում մայիս ամսին, իսկ աշխարհի առաջնությունը տեղի ունենում նոյեմբեր ամսին։ Միջազգային մրցումների են պատրաստվում մայիս ամսին կայանալիք։ Հիմնականում այդ մրցումները միշտ տեղի են ունենում Ուկրաինա Լուցկ քաղաքում։ Այո։ Այս տարի երևի պատերազմից պատճառով ելնելով տեղի կունենա Լեհաստանում, Շետլեց կամ Պաբյանիցա քաղաքում։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, ցանկանում հաջորդ անգամ մեր հանդիպման ընթացքում ևս մեկ մեդալ ավելանալ իմ սեղանին։ Անպայման կհետևենք ձեր գործունեությանը և կլուսաբանենք։ Շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Ես էլ եմ ձեզ շնորհակալ հրավերքի համար։ Շատ մեծ աշխատանք եք կատարում, լուսաբանում եք մեր բոլոր մարզիկներին, օլիմպիական և ոչ օլիմպիական մարզիկներին։ Դրա կարիքը մենք բոլորս ունենք այս ծանր պայմաններում։ Շնորհակալ եմ նաև ձեր խմբագրության սպորտային լրագրող Հովանես Սարգսյանին, միշտ ինքը այս կապը պահում է և մեր երկրին ցանկանալով ամենակարևորը խաղաղություն։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, շնորհակալ եմ, Աստված առաջ։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ խոստանում։